Տեղեկատվություն պաշտոնական առողակարգից բացի, թե ինչ է քննարկել, արդյոք հայ-ռուսական հարաբերություններում վերջին, այսպես կնճիռներից եք խոսել, վերջին խնդիրներից եք խոսել, այսինքն ԵԱՏՄ-ը եւ այդ երկրտրանքը, որ մեզ առաջարկել են, այդ թեման կրկին ձեր հետ զրույցում խոսվել է, թե ոչ։ Արդյոք կրկին վերջնագիր է ներկայացել։ Լսեք, իմ գործընկերոջ ծննդյան կապակցությամբ հայրազանգը Եվ ես պետք է ասեմ, որ ամենալավ և հարգալից հարաբերություններ ունեմ Դաշնային խորհրդի ղեկավարի հետ և մենք խոսում ենք բաց, մշտապես, խոսում ենք ուղիղ, երկստեք հարգանքի տրամաբանության մեջ և հիմնական խոսակցությունը եղել է անձնական և ծննդյան կապակցությամբ զանգը այդ կապակցությամբ է եղել, ենթադրում եմ, որ Ստամբուլում մի քանի օրից ես մեկնում եմ Ստամբուլ, ինքը նույնպես այնտեղ լինելու է, ենթադրում եմ, որ այնտեղ կշփվենք, ոչ թե պաշտոնական հանդիպման մասին է խոսքը, ենթադրում եմ այնտեղ կշփվենք, բայց Ստամբուլում ինչ կա, պարզվի։ IPU 152-րդ համաժողովն է, որը տեղի է ունենալու Ստամբուլում եւ բազմաթիվ խորհրդարանների ղեկավարներ են այնտեղ լինելու, նախատեսված հանդիպում կա այս պայդրությամբ երկու գործընկերոջ հետ մի խոսքով։ Ում հետ են հանդիպումներ Ադրբեջան եւ Վրաստանի գործընկերների հետ պարլամենտների ղեկավարների նախատեսվում, այո։ Վերադառնալով էլի Ռուսաստանի հետ կապ։ Վերադարձեք Ռուսաստանին, այո։ Պարոն Սիմոնյան, ինչ է Հայաստանի իշխանությունը որոշել այս փուլում, որովհետեւ մենք տեսնում ենք, որ արդեն մեր գործարարները խնդիրներ ունեն։ Մամուլում տեղեկատվություն կար, ջերմուկի հետ կապված խնդիրները կարող է առաջանալ եւ թույլ չտալ արտահանումը, Պրոշյանի կոնյակի գործարանի։ Բոլոր խնդիրները կքննարկվի կլուծվի, մենք Ռուսաստանի հետ որևիցե հարցով չենք պատերազմելու, չենք կռվելու եւ բոլոր խնդիրները բարձրաձայնելու ենք եւ փորձելու ենք լուծելով առաջ գնանք։ Մենք որևիցե սպառնալիք չենք մեզանից ներկայացնում Ռուսաստանին, չենք պատրաստվում սպառնալիք դառնանք եւ նման մտադրություն չկա, ինչ որ հարցեր կան, այդ հարցերը բոլոր երկրների մեջ գոյություն ունեն եւ մի պա բարձրանում են այդ հարցերը, շատանում են, քչանում են, մենք քաղաքական գործիչներս այդ հարցերը քննարկելու եւ լուծելու համար ենք։ Ռուսաստանը Հերթով բոլորի հարցերին բոլորի հարցերը վերջացնեմ, էլի։ Ըմբռնումով է Ռուսաստանի պաշտոնյաները մոտենում Հայաստանի այսպիսի դիրքորոշման։ Օրինակ մենք կարող ենք այնքան մնալ ԵԱՏՄ-ում, ինչքան կարող ենք։ Այդ դրա ըմբռնումով են մոտենում։ Լսեք, երբ որ ըմբռնումով չմոտենանք, խոսենք դրա մասին, իմանչեք։ Հիմա փաստացի արդեն ինչքան ժամանակ է մենք միևնույն ժամանակ փորձում ենք համատեղել։ Իսկ այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը 2-3 տարի բանակցեց ասոցիացիան համաձայնագիրը եւ մի գիշերվա մեջ sense թևից թափ տվեցին ու ինքը մտավ բանի մեջ, այդ ԵԱՏՄ-ի մեջ, համատեղեց, չէ, Մաքսայինի մեջ, ներողություն եմ խնդրում, շնորհակալություն։ Ով է ինձ անդրադառնում։ Մաքսային միության մեջ ինչ որ բա համատեղեց, չէ, նաեւ ինչ որ փաստաթղթեր ստորագրվեց եւ ինչ որ լուծումներ գտնվեց։ Նաեւ տենց նմանատիպ փորձ էլի շատ կա։ Իսկ մի գիշերում ձեզ է փոխեն դառնանք։ Պարոն Սիմոնյան, Ռոզանա ջան, երբ որ լավ հարց ես տալիս, երբ որ շատ հարց ես տալիս, նորմալ հարց ես տալի, պատասխանում եմ, բայց երբ որ սկսում ես արդեն ինչ որ բառախաղով զբաղվել, ես օրինակ բերեցի Սերժ Սարգսյանի վրա, տարբերությունը զգացել ես Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի։ Թե չէ զգաց։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի տարբերությունը զգացել ես։ Օրինակ, եթե Նիկոլ Փաշինյանը չլեր, ձեզ մեծամասնությունը հիմա ինոագենտ կլինեին։ Օրինակ 2021 թվականին, եթե այլ ընտրություններ, ներողություն, եթե 2021 թվականին ընտրությունները այլ կերպ դասավորվեն, հիմա ձեր մեծ մասը ինոագենտ կլներ, դու բանտում կլներ կամ ինչ որ արդ երկր։ Փաշինյանից առաջ եղել եմ, կարող եմ, իսկ ես եմ բանտում։ Տեղեկացնեմ, ես Փաշինյանից առաջ եղել եմ, ոչ թե վեճ կարող եք հասուլիստ, արիստեղ կանգնի, շարունակեք իրան հարցեր։ Պարոն Սիմոնյան